Մենք շարունակում ենք աշխատել Արցախի հանրային եթերում։ Բարև overline կամներ։ Այսօր մայրության եւ գեղեցկության տոնն է։ Խոնարհվում ենք զավակ կորցրած մայրերի, եղբայր կորցրած քույրերի, ամուսին կորցրած կանանց արժեվ։ Այս բայն զրուցում ենք ԼՂ ազգային ժողովի падգամավոր Ռոմելա Դադյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Դադյան։ Բարև, շնորհակալություն, շնորհաբեր եմ։ Տակ ու զգուշավորությամբ, սակայն ուզում եմ նաեւ ձեր տոնը շնորհավորել։ Շնորհակալ եմ։ Ես հերոստատիսչյան եւ ռադիոյի բուլար Արցախի բոլոր մայրերին ու քույրերին ցանկանում եմ ողություն։ Առեացեք մայրեր ու քույրեր։ Այսօր մեզ համար շատ կարևոր է լսել ձեր խոսքերը, թե թե պետ ոգևորության կարիք ունենք, սակայն հենց այդ նույն գոտեփնդո խոսքերին այսօր այս բան շատերն են սпасում։ Կարճում են ոգևորություն բառը, այսօր պիտի փոխել եւ դրդակ հասկանալ միայն ոգի, որի ցամփակասը մեր ժողովուրդը հենց դա է որ ապրեցնում է մեզ։ Հենց դรามացնեն որ խոսում է եւ Սփյուռքը եւ Հայաստանը եւ Արցախը։ Աշխարի յուրաքանչյուրք հետում հայ այսօր Արցախի հետ է։ Եվ սա հենց ոգևորում ու ոգի է տալիս մեզ։ Ա այս օրերին իսկապես մենք բոլորս բրոնց կված ենք, մեկ բրոնզի պայծ ոդքի ենք աննել ը սա անակնկալ չեր, չէ՞, աստոտը մեզ համար։ Բոլորովին անակնկալ անակնկալ չեր, որովհետև հայը ի սկզբանե եղել է այդպես ողքեորված ու ողքեշնչված։ Չնայած պատմական իրադարձություներին, չնայած աստերիին, չնայած թշնամիներով շրջապատված լինելուն, բոլոր դեպքերում երբ գախվում է դամոկլյան սուրը հայի գլխին, նագիտա ինչ պիտի անի։ Արդյոք Հայկին այնքան կորով ունի, որ այսքան փորձությունների դիմանում եւ ելավելի է կուր դառնում։ Իհարկե ունի, դա մեզ պատմությունն է։ Դերեւս հեթանոս ժամանակաշրջանից։ Անահիտի, Աստրիգի, Նանեի ուժը այսօր մեզ մեր մեջ է, որ նշանակում է հաղթանակ, ընտանիկ, ամրություն, սեր, բանաստեղծություն, այս հեթանոս աստվածուհիները մեզ ներշնչել են այդ ոգին ու այդ ոգին դarrer շառոնակ զգացվել է մենք երբեք չենք մոռանա մեր աշխինին երևի հիշում եկ բոլորը դ երբ հարցրին սամբելիեր բարձրեց աշխինին որն էս ընդրում երկու սրբություն է կանգnats գո արչև սամբելան դրեց հայրենիքը եւ ճիշտարվեց այդ րանով դաստիարակվել է մեր հայքինը եւ այսօր էլ շառոնակում է նույն ոքեորությամբ ընտանիք կազմել, զավակներ դաստիարակել։ 5-րդ դարում մեծ Տիկինը մեծ ոքեոր էց իր մեծ-մեծ ոքեոր ու չեր ծովինարի եւ Ռուսանի արարքները ոքեորի չէր նաեւ մեր ցավոք մենք այսօր երկու պատերազմ տեսած ժողովուրդ ենք եւ ցավոք ասում ենք նախորդ պատերազմում, այսօրվա պատերազմում նախորդ պատերազմի մեր հերոսուհիների ոգին դասերակեց մեզ։ ե, Ես ուզում եմ հենց այսօր այս հերոսთა էկրանի արխիվից մեր խոնարհումը բերել մարգարիտ Սարգսյանների նամաներին, որոնց իրենց կյանքը զոհաբերել են հանուն Արցախ ժողովրդի։ Միթե մարգարիտ Սարգսյան ունեցող ազգը նորից նույն ճեով չի ելնի պայքարել հայրենիքի ազատության համար այսօր մի միայն հայ կնոջ արցախտի կնոջեր բարի մասնամուզում ծեր իմ հարցադրումներն ուղղել այս օրերին մեր հայ մայրը մեր կինը մեր քույրը այնքան ամուր կամք դրսևորեց որ կարծես զարմանալի էր որոշ առումներով ճիշտ ասած ես չեմ զարմանում ես դրան սпасում եի ես գիտեի որ հայր հայ, հայ մայրն ու քույրը միշտ կանգնած պիտի լինեն զինվորի թեկունքին Համանի հենց առաջնագծում պիտի կանգնածնի լինի հայր մայրն ու քույրը իր ոգով ոգով եւ սա այդպես էլ եղ եղավ իսկապես այսօր ոգեորում է հայր մայրն ու քույրը իր զավակին ու եղբորը իր թորանը ուղարկելով մարտադաշտ ես այսօր չեմ զարմանում բոլորովին երբ հայկին որ արդեն երկրորդ անգամ ի մի քանի մի տասնյակ դարվա ընթացքում երկուորդ անգամ նույն բնակավայրը ըլքում է եւ ասում՝ պիտի գնանք ամպայման, պիտի շնացնենք մեր ընտանիքը։ այ, Այս ոգին անպարտ է եւ ողքեվորում է հայ ձինվորին։ Ինչու այսօր այդքան շատ կամավորականներ ունենք։ Նրանց ողքեվորողը հենց ընտանիքն է։ Կողքեն կանաց քույրն ու քինն է, մայրն է։ Եվ սա անպարտելի է դարձնում մեր ազգին այս կապս տքին դանդանտเรียկ եմ այսօր դուք ընդհանան ժամերը առաջ հանդիպել եք մարտակերտի համանային գյուղերի այդ գյուղերի տեղահանված մեր ընտանիքներին ցանցացել եք խնդիրներին ու ցե նրանք աջակցության կարիք ունեն փորձել եք հաղորդակից լինել նրանց այո ես այսօր ճիշտ ասած այնքան ինձ բավարարված եմ զգում որ գնացել ու ոգի շնչել եմ այդ կանանց նրանք երեխաներով այսօր Երևան հյուրանոցում են ապրում։ Շատ երե ետեմ հանդիպել, բայց այսօր որոշեցի գնալ այն տեղամասը, որտեղ հենց հայկան, հայկանայք իրենց ընտանիքներով են համախմբված։ Մենք քին պատգամավորներով այցելեցինք նրանց, ցանոթացանք յուրականչուր ընտանիքին։ Իմիջայլոց Երևան հյուրանոցում այսօր ապրում են 63 հոգի։ Անկասկած նրանք այնքան հապճեպ են դուրս եկել տնից, ես համոզված եմ, որ նրանք ունեն ամեն ինչ իրենց տներում, բայց այդ ռոպեին նրանք նույնիսկ ամենաանրաժեշտը վերցնել չեն կարողացել, եւ մենք պիտի լինենք նրանց կողքեն կանգնած։ Մենք պիտի սատարենք նրանց, պիտի աջակցենք, որպեսզի նրանք կարողանան այս քանի օրը ապրեն այ այն ինչ է ինձ ոգեորեց որ նրանք ասում են դե ոչինչ կդիմանակ մի քանի օր է շուտով մեր տներն են գնալու բայց այդ շուտով տներ գնալու միջև շուտով տներ գնալը եւս հարկավոր է նրանց կողքին կանգնած լինել ճիշտ ասած նրանք էլ իրենց լավը զգացին որ մենք աիցելեցինք եւ նրանց pakas պարատ ինչ որ ունեին գրանցեցինք եւ հենց այդ այդի անմիջապես գնալու եմ Ձերն ամոխլինեմ այդ աշխատանքին հիմա մեր կանայք զանգում են, հայտնում են մեր կանաց խորրթի անդամներին, զանգում են բոլոր նրանց ուm ճանաչում են, օվ ի վիճակի ինչ որ բանով օգտակար լինել այս ընտանիքներին, մենք սա կկազմակերպենք մի քանի ժամվա ընթացքում։ Չէ՞ որ մեր քույրերն ու մայրերն են նրանք։ Մենք արդեն գիտենք բոլորի դեղերը, դա ճշտել ենք նախորոք, այ հիմա որ վերջացնենք հանձնարարություն տալիս ուտո պիտի գնանք նայրի հյուրանոցը, որտեղ միասին են հավաքված այդ ընտանիքները՝ Մարաղայից, Մարտակերտից, Թալիշից, Մադաղիսից, երկած ընտանիքների հետ մենք անպայման կհանդիպենք եւ կփորձենք ինչ որ բան անել։ Լավագույն ընտանիքներ կան, անհատ բան տներում բարեկամների ցանոթների մոտ են եղել ես երեք մի պատմություն լսեցի մի անգամ մի 70 տարեկան տղամարդ եկել իր բարեկամու հуտանն է ապրում ու հայտարել էին որ գրանցվեք որպեսզի տեղերը մնան ով որտեղ է չոր դայլ է, է անհրաժեշտություն կառավարությունում հատուկ գրասենյակ կա որտեղ գրանցվում են այդ մարտի հաշմանդամներնրա փոխարեն գրանցվել են միայն այն, այն նպատակով որպեսզի հայտնեն որ եւս մեկը մեր ընտանիքում է ապրում չնայ չնչին բանե բայց ուզում եմ օպայման ասել եւ 10-նց քես դժերվա 10-նց քես դուրս եծել են եւ կառավարությունից սննդամթերք են վերել այդ մարտու համար այս ամեց աշադրությունը Ոչ մի գրանց չի ասել որ կարի կունեն ինչ որ բանի նշանակում է նրանք ովքեր գրանցվում են նրանք երբեք ուշադրությունից դուրս չեն մնում Կառավարությունըանում է ամեն ինչ որպես յուրաքանչյուր չեմ ուզում փաստական անուն տալ տնից ժամանակավոր հերացած մարդ յուրաքանչյուր ոք զգա պետության աջակցությունը կողքին Ա, այս ասում եք այսօր Ձեր հանդիպած Ձեր հանդիպած կանանցից մեծ մասը ասում է, է որ պատրաստ են վերադառնալ։ Այնտեղ հան սпасում են նրանք։ Պայուսակը դե մի պայուսակ է ընդհանրին։ Պայուսակ կամ ճամփրուկը կապած սпасում է որ հիմա ասեն մեքենաները սпасում են գնում եք ձեր տուն նրանք պատրաստ են անմիջապես հասնել իրենց տները։ Մի թեսաբոքի որիշ չէ։ Այսօր Թալիշում Թղամարտիկ անկասկած կան նաև կանայք են այնտեղ Մադագիսում նույնպես չնայած դերեւս տղամարդիկ են միայն այնտեղ բայց քինը եւս ուզում է իր ամուսնու ջիտեմ եղբոր կողքին լինել նաեւ շահմանին մոտ լինել կնոջ շահմանին մոտ լինելը անպայման կողքեվորի զինվորին։ Ուս հայտնենք, որ իսկապես մեր հայրենակիցները, նրանք, ովքեր մայրաքաղաքում այսպես հյուրընկալել են ժամանակavor իրենց տներից հerrածած մեր հայրենակիցներին բարեխղճորեն հոգատարությամբ կվերաբերվեն այս փոքր ժամանակահատվածում։ Հաղթահարվի այս դժվարին իրավիճակը, տիկին դադար եմ ասում բարոյա հոգեբանական մեր պետրաստվածության մասին խոսել, դուք տարինաշնա խորնակները կը քրթել Այսօր կարծես քաղում ենք այդ հայերենասիրության, այդ դաստիարակության պատողները։ Նայեք, 4-11-ից ավել մոտ 5-11 মঙ্গলবার աշխատել եւ ուզում եմ հայրմատութներ անցկացնել։ Առաջին 2-3 տասնյակի եւ հետագա 2 տասնյակի մինչեւ եւ զգում եմ, որ մենք առաջ ավելի շատ էինք խոսում։ Այսօր քիչ խոսում ենք գործով ապացուցում առավել շատը ահա որտեղից է այս բարոյահ հոգեբանական ամրությունը մեր երեխաների մոտ այսօր ցանկացած զինվոր մանկապարտեզից դաստիարակուել հայനാսիրական ոգով այս 20 տարիների ընթացքում 15-ից 20 տարիների ընթացքում նա արդեն այնքան է կոփվել կարծես ծրծված լինի մարտերում ելինչ ոգևորես նրան երբ ինքը արդեն ոգևորված է այո դեպքեր ունենք երբ անչափահաս տղաներն են խնդրում որովհзի նրանց առաջնագիծ տան այս խոսումը կարծոմամբ հենց այն սոսսուցի ներդման մասին ներդրումի մասին որ ժամանակին կարողացել է սրսկել նրա մեջ այդ ոգին այսօրերի իրադարձությունները կարծոմամբ մի նոր ворակ են մցրել մեր հոկեբալուցի ամաչ մենք սկսել ենք ավելի շատ սիրել իրար իրար կողքի լինել Ա, սա ի՞նչ է սա իհարկե հաղթանակ է երբ ժող հայ ժողովուրդը կարողանում է միասնություն ցույցաբերել այն ժամանակ, երբ Թշնամին բախում է դուրը։ Այ ոչ մեկից չեք կարող թագցնել եւ ականատեսնենք ելել թե ելել են մարդկանց խումբ, նաեւ քաղաքացիութներ, լարված, իրավիճակում զրուցել են իրար հետ, իրար ողադրել, ինչ որ հարցերում իշխանությունների են ողադրել եւ այն, բայց այսօր չկա, հասա ֆարկասցո նշանակում է այնինչ որ ասել են այդ մարդիկ իրար։ Ա, Եթե նեղացածություն էլ եղել, ապա այս ամենը անցել է, որովհետև թշնամին դուրը ծեծում է եւ մենք պարտավոր ենք միասնական լինել, պարտավոր ենք ունենալ մեկ ընդհանուր նպատակ եւ ունենք։ Ոչ մեկ այդ նպատակը երբեք մեր ուղեղից հանել չի կարող, որովհետև այնինչ որ, այն որ ասում ենք նույնիսկ այդպես թվում է անհանդուրժողական է բայց այսօր կարողանում ենք իրար հանդուրժել այսօր կարողանում ենք իրար ներել գարծում եմ այդպես կարող է միայն հայրենիքը սիրող մարդը երկիրը սիրող մարդը այդ այդպես քայլը այդպեսի քայլ կատարել եւ այն երկիրը որը երբեմն դժգոհում էինք այսինքն երկիրը այսօր դարձել է Իմ երկիրը, իմ ծրբությունը եւ ոչ ոքի նրա հասցեին մի սառը խոսք ասելու իրավունք չունի։ Այսա մի, մի թե ոչ էորիշ չէ եւ մի թե հենց դարիների կատարած աշխատանքի արդյունքը չէ։ Այսկապես սա բոլորիս հայրենիքն է եւ այն կանաց հայրենիքն է, ովքեր այսօր իրենց փոքր երեխաների հետ հանդիստ քայլում են այլ, մեր քաղաքի փողոցներով։ Ես հասկացա որ իսկապես այդ մարդիկ սիրում են հողը։ Հենց ապրիլի 1-ին 2-ին էլ դուք տեսնեիք հրաբարակում կանայք յերիտասարդ կանայք գեղեցիկ կանայք օրորոծներով ինչպես էին հրաբարակում ճեմում կարծես թե դրանով ուզում էին ասել ինչ էս հողորտում թշնամի սա իմ հողն է սա իմ երկիրն է սա իմ յերիխայի բնորանն է եւ մենք պարտավոր ենք այստեղ ապրել։ Միայն այս opatկերը բավական է։ Եվ ես տեսնում եմ, թե ինչպես արտասահմանցի լուսանգարիչն է, օպերատորները, ճիգիտ նրանք ովքեր հյուրընկալվել են այս քանի օրը մեր երկրում եւ որոնք շատ, շատ շատ են, հենց նկարում էին նման պատկերները։ Ինչ տվում է, նրանք անպայման ցույց կտան եւ կասեն՝ մի թե հartifactId կլինի նման ժողովրդի։ Այսուհետ եւ տիկին դադայ։ Ուզում եմ իմ տեսանկյունից խոսել այն կանանց մասին, հիմա նոր ծերունդ է, նոր աղջիկներ են եցնել զինվորագրվել։ Գարծես ոգու տարբերություն չկա։ Այսօր հանդիպել եմ մի արդեն, այսպես એમ կոչում, հայ զինվոր, կնոջ, աղջկա։ Զրուցել եմ նրա հետ ու հասկացա, թե որքան է բարձր նրա ոգին։ Գարծում եմ, դեռ 90-ականերին էլ ծեր երգերտակիցներն են այդ ոգով գնացել պատերազմ։ Իհարկե, ես այսօր հենց ուզում եմ ասել շնորակալություն մարգարիտ թարանյանին շնորակալություն անահիտ պետրոսյանին գայանե արստամյանին ևգենի արստամյանին gevertui gevorchianin շատ-շատ եรีն կարելի է թվարկել որոնք օրենուներով չենք ասում սակայն իհարկե ուզում եմ բոլորի տոնշնորհավորել այո անկայման բոլորիդ բոլորիդ տոնշնորհավոր ցեր օրինակով ոչի շնչել ենք մեր հայ աղջիկներին որոնք այսօր Անպայման ձգտում են մարդアダշտում լինել, բայց թողացիկները իմանան, կվիրավորեն դրանով մեր տղաներին, որովհետև իրենք ի զորու են պաշտանել հայրենիքը, իսկ եթե պետք լինի, մենք նրանց կողքին ենք։ Այսօր եթե ծննդատանը կին աշումը երրորդ զավակն եմ ունեցել, ամուսինս размаճակատում է, բայց ես պատրաստ եմ ելի զավակներ ապրկել նրան, որովհետև մեր երկրին պետք է Եվ ի զուր չէ այս տարիների այն գաղափարախոսությունը, որ շատ երեխաներ ունենանք, ամուր ընտանիքներ ունենանք եւ այսօր քաղում ենք այդ բարի պատողները։ Ինի կասկածեք, նանեն մեր գլխավերևում են եւ նա կոկնի մեծ։ Ուզում եմ նաեւ գոտե պնդենք այն կանանց այրերին, ովքեր worthiner են ուղարկել առաջնագից եւ սերտատրոպ սպասման նրանց վերադարձին։ Հանդիպեցի մի կնոջ հաս մի կանոնով, նա ը աչքեր արդեն կոտված էին ասում եմ ինչ ես լաց լինում նեղացած ես որ ընտանիքտուն ես թող եսまあ ոչ քիչ առաջ տղաս զանգեց առաջին գծից եւ ասաց մայրիկ տոնդ շնորհավոր դժմեք հայ զինվորը անգամ այս ռոպեին elite չի մորանում իր մորը իսկ մայրը անկասկած ողջavorված է նաեւ քու իր տատը որ նստած ասում է ինձ ել ասած տատ essayam aşkered bəşəşkelov mit əsavokevic ancaq və əspeci dəpkər mənk jamarjam nıman orinakner nıman patnucuner enk lısum və dranits el aveli enk vokevorum və uzuman guçə mi phokr əspec khagakakan sheştadrumov hartsnel ais hradathari paymanavorvatsunit duk inch ekakan kalum cish nasats mets akankalikner մեծ դերություններից ճուն է։ Բայց ուզում եմ ունենալ ճիշտ ասած ցանկություն ունեմ իհարկե որเปզի մեծ դերությունները վերջ-վերջո հասկանան ինչումն է գործը։ Հասկանան ով է արդար, ով մեղավոր։ Հասկանան որ մարդը ինքնորոշման իրավունք ունի այս պարագայում Ղարաբաղը։ Նա իրավունք ունի ազատ ապրել։ Եվ թող տան այդ մարդուն իրավունք այդ երկրին տան ապրելու իրավունքը։ Չոր նայել աշխարի բոլոր ծայրերում ապրող մարդկանց նոման իրավունք ունի ապրել այնպես ինչպես ինքնեկ ամենում։ Սակայն կարծում եմ որ մենք ենք մեր երկիրը պահում։ Ամեն դեպքում կարծում եմ պետք է միայն մեր բասկի ուժին մեր հույսը տանենք։ Եվ շնորհակալ եմ Տիկին Դադարյան, որ այս ձեր բազմազբաղ ժամերին ժամանակ եք գտել նաև մեր տեղավարում լինել։ Թող սա անհամաստություն չդվա, որ այսօր շատ ենք խոսում հենց այս տոնի, այս ապրիլի 7-ի մասին, որովհետև կարծում եմ, սա իլյուատեսակ, այսպես գտեպնման, հուսադերման մի միջոց է, որเปզի մայր մայրերի կողքին լինենք։ Կարծում եմ ապրիլի 7-ը հենց ժամանակն էր, որเปզի դրանով այս խառը իրավիճակում այս արտակարգ իրավիճակում մի անգամ եւս հայ զինվորը հայ սպան իմանա worthikunkum, mairne, khuirne, aghchikne, որի համար արժե պայքարել ու հաղթել։ Կարծում եմ հենց սա ոգևորող կլինի մեր հայ զինվորների համար այսօր հայ աղջիկների այրերի կանանց անոնից, ասում եմ, հայ զինվոր։ Մենք քո կողքին ենք։ Գոթępəndվի Թող բասկիթ ուժը միշտ ամուր լինի Թող հողը միշտ խաղաղ լինի Այո եւ ամեն վարքյան եկեք միասին աղոթենք սահմանին կանգնած մեր զինվորի համար